քանի որ եղավ Մասիվում այն ինչ եղավ, ես ուզում եմ դրա մասին մի քիչ խոսամ։ Ուրեմն Մասիվի այդ թաղապետը անունը Տիգրանը, ես իրան շատ լավ ճանաչում եմ, ինքն էլ ինձ է ճանաչում։ Հա, հանդիպելուց միշտ տաք, միշտ բարի իրար հետ, բան, բայց ասենք ընկեր չդառանք, потому что вот սենց էլ չէ, շոկ է, вот մի շոկն ու, հա, ինչ որտեղ հարցեր կան, իրար չհասկացանք եւ այլ եւ այլն։ Բայց դա չի նշանակում, որ ինքը իմ թշնամին է, ոչ մի դեպքում։ Հա, բայց ընկերս էլ չի, որ ընկերս է, ասենք Արտակ Ղուկասյանի կամ Արմեն Մկրտչյանի նման ընկերս է, որ սենց պատժ կանեմ։ Բայց այն ինչ եղավ։ Տղա ջան, որ դու գնացել ես, այնտեղ իրա նկարները կախել ես, վրեն բանը, յոգուրտերը, ինչեր, վրեն լցնում ես, ասում ես թափել եմ դեմքիդ։ Հետո դրանի տակ, դրա այդ արածի տակից դուրս չես գալի։ Ու գոռում ես միլիցիա, միլիցիա։ Լսի կակաչ, եթե դու Երևանի տղա ես, տենց բաներ ես անում, դու պիտի իմանայիր, որ մնալու ես դրա տակը։ Մարդու հանդեպ տենց չեն անում։ Հարցներ, մտներ կաբինետ, խոսայիր, ինքը կընդունի, միշտ էլ կընդունի։ Հանգիստ հարցերը լուծեիր։ Ինչ որ հարցին լավ պատասխան չէր ստանա, հա, կասեր, այս հարցի պատասխան բան ես թափում երեսի վրա, յոգուրտ ես թափում ու գոռում ես թափել եմ դեմքիդ ու հետո գոռում ես միլիցիա, միլիցիա։ Ողբամ վրեդ։ Ու էսի էս հրաշջաններն են, որ բան են, կիսաբաց լուսամուտներ, հա, ոնց որ հաղորդումը կոչում են, հրաշջան, հրաշջան, էսի դրանք են։ Խի մտար, խի սենց բան արիր։ Մոսկվայից ստացել եք հրահանգը։ Ես անցյալ էֆիրում զգուշացրեցի, որ Հայաստանի վրա հարձակում, բան, սենց հարձակում է սկսելու, ինֆորմատիվ հարձակում է սկսելու, բան են անելու։ Կիրիենկոն է նշանակվել հիմա Հայաստանի հարցերով, որ զբաղվի, որ ավելի շատ պրոպագանդան պրոռուսական եւ այլ եւ այլ, ագրեսիվին թողում են ագրեսիվ լինի, ու տեր են, ամեն ինչին տեր են։ Նիկոլ Փաշինյանը ասում է, ես դատավոր չեմ, ես չեմ նստացնում։ Ես սպորտի մինիստր չեմ, ֆուտբոլի հարցերում ես չեմ կարող զբաղվում, սպորտի մինիստրն է զբաղվում։ Ես էսի չեմ, ես բա ով ես, ցավը տանեմ։ Պրեմիեր-մինիստր моей страны, չէ՞։ Այդ կոչվում է պրեմիեր-մինիստր, վարչապետ, մինիստրների առաջինը, որը կոնտրոլ է անում բոլոր մինիստրներին, նախարարներին, հա, հայերեն ասենք։ Դու պետք է այդ կոնտրոլը անես, թե սենց ով ինչ ուզում, ոնց ուզում, բան, դու էլ վերջում ասում ես, ես այդ նախարարը չէ, ես այդպես բան չեմ կարող անել։ Если тебе нравится мазохизм, мне, моей нации, не нравится это. Պետք է նստեն իրանք։ Սա հանցագործները։ Ռոբերտ Քոչարյանի վերջի էֆիրը, որ ինքը տվել էր, սա ժողովուրդը ինձ թվում է տեսել է։ Դրա համար ինքը չպիտի նստի։ Այդ ինչ են խոսք տվել, այդ ինչ են դեմը դրել, այդ ինչ շանտաժ, ես չեմ հասկանում, այդ ինչ ա, որ Ռոբերտ Քոչարյանը մինչև հիմա բերդում չի։ Причем այս ապուշների ծրագիրները, Ռոբերտ Քոչարյանը, այն մեկն է, այն մեկն է, в общем, սրանց ծրագիրը մի հատն է։ Նիկոլը պետք է հեռանա։ Ոչ մի ծրագիր չեն ասում։ Եկեք էսի սենց անենք, որ էսի լավանա ու բացատրեն, ինչի ասեն։ Ժողովուրդ ջան, ես միշտ որ մի բանը խոսում եմ, ասում, այսի լավ բան է ու բացատրում եմ, ինչի է սա լավ բան։ Այն մի բանը վատ բան է ու բացատրում եմ, ինչի է վատ բան։ Սրանք ոչ մի ծրագիր, ոչ մի բացատրել, ոչ մի բան չունեն։ Իրանք խոսում են, Նիկոլը պետք է հեռանա։ Մենակ դրանից։ Հա, տենց չի։ Բան առաջարկի։ Բան առաջարկի, ժողովուրդը հասկանա, առաջարկի ու ասա, խոսք տալը չէ, որտեւ ձեր խոսք տվածները այնքան բան եք խոսք տվել, վերջի Սերժի ընտրություններից առաջ, երևի մարդիկ կհիշեն հիմա ինձ նայողները, որ բան, НПЗ, нефтеперерабатывающий завод должен был открыться, բանը, եթե Սերժը ընտրվի, Ռուսաստանը բացելու էր, թե Գորիսում, թե Մեղրիում, էդի չեմ հիշում, հա, բան, հենց Սերժը ընտրվեց, ռուսական սպეցիալիստները մտան, բանը, նախարարները մտան, ասին, экономически нам не выгодно вот это։ Ու всё, այդ թեման, то есть խոսք մի տվեք, բացատրեք ոնց եք անելու ու քայլերը տեսնենք, հա։ Բայց այդ Սերժը չէ, Ռոբերտը չէ, Քոչարյանը, նյանի, ուրիշ մարդիկ, որը գոռում է, որ Նիկոլը պետք է հեռանա, այդ մարդիկ, խնդրում եմ, ծրագիր ներկայացրեք։ Ձեր միակ ծրագիրը Նիկոլը պետք է հեռանա, չի հեռանալու։ Քանի դուք կաք, Նիկոլը մնալու է։ Ինձ շատ մարդեր խորհուրդ տվել, ես Գուրգենի հետ խոսայի, բանը, ասում են, ալտերնատիվան ինքն է, այդտեղ են, այսօր ես առաջի անգամ բուկվալն մի 3 րոպե հետը շփում եմ ունեցել այդ մարդու։ Ժողովուրդ ջան, ես չեմ կարող ասեմ իմ կարծիքը, քանի որ մոտիկ չենք, բուկվալն 3 րոպե հեռախոսով խոսակցություն է Գուրգեն Սիմոնյանը, հա, ոնց որ։ Հա, բուկվալն 3 րոպե խոսակցություն ա եղել իր հետ, շատ դուրս եկավ։ Բայց դեռ չեմ ճանաչում, հələ Երևանում չեմ, որ հանդիպենք, նստենք, մի քիչ խոսենք, բանանենք եւ այլն։ Հա, ալտերնատիվա մեզ պետք է, որովհետեւ Նիկոլի թիմը չի կարող աշխատի։ Գիտեք, սենց բան կա, ուրեմն, 98 թվին ես Արգենտինայում, բանը, գնացել էի ծրագրավոր սովորեի, բան, պրոգրամիստ էի իմ արևին, չդառա ես պրոգրամիստ, բայց գնացել էի սովորեի, ուրիշ գործերը ավելի կարևոր էին, к сожалению։ Հա, բայց այդ դասատուն սենց բան ասաց ծրագրավորների, ասաց Windows-ը մի հատն է, բայց այդ դա չի նշանակում, որ ինքը ամենալավն է։ Հիմա այդ բառերը ես փոխում եմ մեր վարչապետին։ Ցավոք, ես չեմ տենում իրան փոխարինողը հիմա այսօրվա օրով։ Ինքը միակն է։ Բայց դա չի նշանակում, որ ինքը ամենալավն է։ Ցավոք։ Ես, հա, ես կխնդրեմ, լավ, այսքան սխալներ արվել է, այսքան բաներ արվել է, всё-таки 7 տարի անցել է։ Նիկոլ Փաշինյան Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Ես խնդրում եմ, սկսի աշխատելը։ Այդ բեսպրեդելը, որ կատարվում է, это уже никуда не годится։ Ուրեմն Ռուսաստանից հայտնի դերասան կար, իմ շատ մոտիկ ընկերը, տեղափոխվել էր Երևան ապրել, ես իր անունը երբեք չեմ տվել, հիմա էլ չեմ տա, ժողովուրդ ջան։ Հա, 2 տարի ապրեց Երևանում։ Ինքը երեկ լացելով Երևանից հետ է գնացել Ռուսաստան։ Ինքը չդիմացավ։ Ասում է, этот беспредел, который творится, Հյուսիսային պրոսպեկտում ձեռ են գցում։ Причём այդ աղջիկը նենց աղջիկ չէ, սենց որ բան հագնվի, ես ինչ հագնվի, չէ, շատ скромная девочка, շատ բան։ Տաքսիստները եւ այլ, եւ այլ, էլ չի, ասում է, էլ ես չեմ դիմանում։ Ժողովուրդ, մենք այդ վայրենի ժողովուրդն ենք։ Ոչ։ Տղեկ ջան, ոչ։ Ու այդ բանը տեսնելուց դուք պետք է խառնվեք, տղեկ, հայ տղեկ, տես բան որ տենաք, բամփ եք գլխին։ Մեզ ամոթ է, մենք այդ ազգը չենք։ Ու դուք պետք է սարքեք, որ մենք այդ ազգը չլինենք, որ այն բարձր ազգը որ կա, որով հպարտանում ենք, տեսեք, ես ասում եմ, դա իմ заслуգան չի, հա, որ ես հայ եմ ծնվել։ Կարող է չինացի ծնվեի, բոլորդ։ Հա, կարող է ես իմ հնդիկ ծնվել։ Բախտս բերել է, փառք Աստծո, ես չգիտեմ որ Աստծուն աղոթեմ, շնորհակալությունով, որ ես հայ եմ ծնվել։ Իմ բախտն է բերել տենց։ Որ ես արժանի լինեմ այդ ազգին, իմ ազգին։ Դուք էլ այդ բանը արեք, տղեկ ջան, որ արժանի եղեք այդ հայը, որ հայ եմ ասում եք, արժանի եղեք։ Տես բանը, որ տեսնում եք, մի հատ ասա արիստել է։ Հայ տղա ես, հա։ Ուրեմն, բան է ուզում, ժողովուրդ ջան, ես Շարմազանովի մասին գրեցի, բանը, որ Մոսկվայում խոսեց, երևի շատերը տեսել եք, ռուսները ինչ օրակցին Շարմազանովին։ Այդ մարդուն ես, իմ հարաբերությունը իր հետ շատ վատն է։ Կստատի, ես իրան չեմ էլ ճանաչում, ուղղակի որպես մարդ ես իրան շատ վատ եմ վերաբերվում, որովհետև ինքը սերժական եւ այլն, եւ այլն։ Բայց Մոսկվայում, Շարմազանով պարոն, ես ասեմ, բրավո, ոնց դուք խոսեցիք, բրավո։ Բայց եթե դուք չգիտեիք այդ բանը, ոնց են ռուսները մեզ վերաբերվում, շատ ափսոս։ Եթե դուք գիտեիք ու չէիք սպասում, ну, тут уже մի քիչ խորը չեք մտածել։ Բոլոր դեպքերում, ես ոնց որ միշտ եմ ասել, հա, քոչարյանական լինի, սերժական լինի, ոչ թե վերևները։ Վերևները ծախված են, դե խոսակցություն չկա։ Մարդը խափնվել է, սերժական է, հա, կամ քոչարյանական է, հա, մարդը խափնվել է, իրանց է հավատում, причем ես մոտիկ մարդիկ գիտեմ, տենց, ինձ մոտիկ մարդիկ, որոնք ասում են, ես Քոչարյանին եմ հավատում կամ ես Սերժին եմ հավատում եւ այլ եւ այլ, չէ։ Այդ մարդկանց ես չեմ ատում։ Քու ցավն էլ տանեմ, տենց ես հավատում, տենց ես համարում, արի նստենք իրար հետ խոսենք, փաստերով, հանգիստ խոսենք, ես կբացատրեմ, որ չէ, նրանք բան են, սրիկա են, նրանք преступник է։ Նրանք արեցին այս օրը, որ ընկանք, նրանք արեցին։ Հետո սա ջարդի Նիկոլի վրա։ Բա նույն Շարմազանովը, եթե դու խափնվել ես, ինչին ես չեմ հավատում, ես տենց միամիտ տղա չեմ, որ հա, այդ բանի մարդ էիր ու վդրուգ հավատացիր Սերժին, չէ։ Դու լավ էլ գիտեր, բայց ուղղակի մի անգամ էլ հասկացի, ով են ռուսները մեր համար։ Դու ինքդ հիմա տեսար, քու կաշվի վրա զգացիր։ Նիկոլական մի եղի։ Պետք չի։ Բայց անտիռուսական եղի, քու կաշվի վրա զգացիր, ինչա ռուսը։ Մեր ազգի հերը անիծում են։ Այդ հարցում ազգից կողք կանգնի։ Причем բանը մեկը ասում է Շարմազանովը հույն է ազգությամբ, մեկը ասում է ես մի, դա կարևոր չի, Հայաստանի Հանրապետության քաղաքացի է։ Ու եթե նա մի ֆրոնտով կանգնի Հայաստան փրկելու, իմ աղբերն է, ով ուզում ա լինի։ Հայաստան փրկելու համար ով կողքը կայնեց Հայաստանի, իմ աղբերն է։ Նա քոչարյանական, նա Հովիկ կար, քոչարյանական տղա էր, ջահել տղա, բանը, ինքը շատ քոչարյանական էր, բայց ինքը խափնված էր։ Այդ տղան մահացավ էս վերջերս, ես շատ ցավում եմ։ Մի արտակարգ տղա, բայց խաբել է, խելքը կերել էին այդ տղու։ Ես այդ տղուն այնքան որ ճանաչում եմ, ես գիտեմ, որ նրան չեն առել, փող չեն տվել, բան, պրոստը հավատում էր։ Տղեկ ջան, նստեք, խոսեք, փաստերով իրար դեմ դրեք, չկռվելով, փաստերով, հանգիստ խոսալով։ Մենակ տուպոյ մարդն է, որ մտածում է, ես ինչը մտածում եմ, դա է ճիշտ։ Կա երկու կարծիք, իմը ու սխալը, չէ։ Փաստերով նստեք իրար հետ խոսանք։ Ու ես բացատրեմ, որ Քոչարյանը ու Սերժը այս երկիրը քանդեցին, սրա համար ենք այս օրը։ Ժողովուրդ ջան, ուրեմն այս մասին որ խոսացի, բան շատ այդ ատական որ սկսել է, ուժեղանալու է, այդ ինֆորմացիոնը ատական, այդ բաները, պրովոկացիաները, բաները շատ են հիմա ուժեղանալու։ Նախընտրական տարի է, շատ է ուժեղանալու ամեն ինչը։ Հիմա բանը Կիրիենկոն է նշանակվել Ռուսաստանում, Հայաստանի գործերով զբաղվել է։ То есть вся информация, вся բանը, подпольная работа и так далее, սաղ իրա վրա է։ Սթափ եղեք, մի հավատացեք։ Օ, Նիկոլ Փաշինյան, իմ վարչապետ, հարգանքով եմ վերաբերվում, հարգանքով եմ դիմում։ Դու իմ թշնամին չես, այսքան կրիտիկա անում եմ, դու իմ թշնամին, ու վաղը Հայաստանը հանկարծ Աստված շանի, ծանր օր լինի, ես քու կողքն եմ։ Որովհետև հա, ես վարչապետի կողքն եմ կանգ։ Ով ուզում էր լիներ այդ մոմենտին վարչապետը։ Հիմա Հայաստան ծանր օր է։ Չնայած երբ լավ օր եղել։ Այս Կիրիենկոն որ նշանակվել է, դուք հասկացեք, որ ահավոր ագրեսիա է գնալու, ինֆորմացիոնի ատակա է գնալու Հայաստանի վրա։ Դեմ կանգնեք դրան։ Դեմ կանգնեք։ Ժողովուրդ ջան, ուրեմն բանել է ուզում խոսեի Գորիսի մասին, Գորիսի քաղաքապետի մասին, անունը Արուշ է։ Ես այն как раз այս թեմայով, էլի, որ ինքը նիկոլական չի ոչ մի դեպքում, բայց ինքը որ Նիկոլին հանդիպեց, պարոն վարչապետ ասեց, հա, ասեց միանգամից ատական սկսեց, չէ, տղու վրա։ որ բա դու Նիկոլին վարչա, բա ինչ ասեր։ Բա ինչ ասեր, արա։ Ձեր Սերժին կարային չասեին, կամ ձեր Ռոբերտ Քոչարյանին։ Ռոբերտ Քոչարյան բարևի համար են սպանել, մարդ չի, սա նորմալ անց է գնացել է։ Ու Գորիս ես զանգեցի, այնտեղ վերջի մարդիկ չեն Գորիսում, հա, մի հատ ասում եմ, արա, այս տղու գործը արածը դուրս գալիս է, բայց հələ տղեկ, մի հատ ասեք, էլի, այս տղեն իրոք գործ անում է, թե չէ, կարող է, սենց ուղղակի ինֆորմացիայով եմ ստանում, բան։ Բոլորը, ում զանգել եմ ժողովուրդ Գորիսում, բոլորը ասեցին, Գորիսում մեծ գործ է արվում։ Արուշը գործ է անում Գորիսում։ Բրավո, քու ցավը տանեմ։ Հիմա ուզում ես քոչարյանական եղի, ուզում ես սերժական եղի, ուզում ես նիկոլական եղի։ Քու ցավը տանեմ, գործ ես անում, ցավը տանեմ, ախպերս ես։ Հա, ինձ տենցն է պետք։ Ինձ պետք չի, որ բանի անձի հետևից ընկնեն ժողովուրդը, հասկանում եք, ինձ պետք է Հայաստանի Հանրապետության համար գործ անեն։ Ու այդ գործը ես տեսնեմ։ Ինձ ասում են, այդ մարդը գործ է անում։ Դե ցավդ էլ տանեմ։ Բա դրանից այն կողմ ինչ պիտի ասում են։ Ժողովուրդ ջան, մեկ էլ Հնդկաստանից երկու բառ, Հնդկաստան, Պակիստան։ Ես Աստված չեմ, ես չեմ կարող հաստատ ասեմ ինչ ա լինելու, եթե ռազմետ ինֆորմացիա չունեմ, ստեղ չունեմ։ Հայաստանի պատերազմի ժամանակ գիտեք, որ ունեի ռազմետ ինֆորմացիա, ես եֆիրում ասեցի, ստեղ չունեմ։ Բայց ինձ թվում է, այս քանի օրը այնտեղ պատերազմը սկսելու է всё-таки։ Աստված տա, այդ պատերազմը լոկալ լինի, փոքրիկ տեղ լինի, то есть չի հասնի մեծ մասշտաբի պատերազմի։ Ես խնդրում եմ մեր կառավարությանը, Հնդկաստանին բաց открытую поддержку, то есть բաց ձևով աջակցել ինֆորմացիոնի, որովհետև Հնդկաստանը այն երկիրն է, որը մեր կողքն է այսօրվա օրով։ Մենք բոլորս գիտենք, ժողովուրդ ջան, լիքը բաներ կա ռազմաարդյունաբերությունից, որ իրավունք չունեմ ասելու, բայց հավատացեք, իշխան Հնդկաստանն է մեր կողքը, ոչ մի երկիր մեր կողքը չի այդքան, անգամ Ֆրանսիան այդքան մեր կողքը չի, իշխան Հնդկաստանն է։ Ֆրանսիան всё-таки ձեռները կապած է, Եվրասոյուզ, բան, եւ այլ, եւ այլ, բաներ կա, որ ինքը իրավունք չունի անի։ Հնդկաստանի ձեռքերը տենց կապված չեն։ Ինքը ոչ ՆԱՏՕ է, ոչ Եվրասոյուզ է, ոչ բան։ Ու հա, հիմա բաց ինֆորմացիա եմ ձեզ ասում, էդի, բան, գաղտնի ինֆորմացիա չի։ Հնդկաստանից գալիս են հրթիռներ Հայաստան, որ Իսկանդերը դեմը լացելու է, որ Իսկանդերը դեմը խաղչներ։ Հա, Հնդկաստանը մեզ այդ поддержքին անում է։ Բա պատասխանը։ Եկեք գոնե ինֆորմացիոնի պատասխան մենք անենք, հա, որ Հայաստանի Հանրապետություն, причём այն երկրի դեմ է Պակիստանի, որ միակն է աշխարհում, որը մեզ չի ճանաչում։ Չի ճանաչում, որ Հայաստանի Հանրապետություն կա։ Բա այնի ախպերը տա, այնի թշնամի տա։ Կարելի է խոսել, երկու բառ ասել։ Ու այս բանում, ժողովուրդ ջան, մի հատ էլ հարց։ Մի քանի օր առաջ ինտերնետում կարդացի, էս իմ բառերը չեն, ես ուղղակի կարդացի։ Մարդուց բանը գրել էր, որ մենք կհաղթենք, երբ որ մենք կկշտանանք։ Гениальная фраза. Это просто гениальная фраза. Ժողովուրդ ջան, մենք, знаете, մենք չենք կշտանում։ Տեսնում եք, չէ, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան եւ այլն չեն կշտա, արա այդքան գրաբիտ էին արել, այդքան դուրս ունեն բիզնեսներ, բաներ, ներս ունեն, այդքան հյուրանոց, չեն կշտանում, էլի շարունակում են գրաբիտ անել։ Մենք չենք կշտանում։ Այդ մեր մենտալիտետը, պսիխոլոգիան մենք պետք է կարողանանք փոխենք։ Հա, դա շատ ճիշտ բառեր էր։ Մենք կհաղթենք, երբ որ մենք կշտանանք։ Причём իմ ժողովուրդը տենց չի եղել, ախր ես իմ ժողովրդին հիշում եմ այն ժամանակները։ Էս ինչ սարքիք իմ ժողովրդին։ Բայց ես վստահ եմ, իմ ժողովրդի մեծամասնությունը հզոր, ոնց որ Նիկոլն է ասում, հպարտ, ու էդի իրոք տենց է, հպարտ ազգ ենք։ Մենք անենց բաներ անցանք, անենց բաներ տեսանք, անենց չերես անենց բաներ անցանք ու հաղթեցինք այդ ժամանակով։ Ով ինչ ուզում է ասի, նույն Վազգեն Սարգսյանի մասին մի հատ էֆիրում ասեմ, ժողովուրդ ջան, էլի։ Հա, ես շատ եմ կրիտիկ արել Վազգենին, բայց վատով չէ։ Պրոստը սխալ էր արել, ասել եմ, այս սխալը էս էր, բայց Վազգենի ժամանակ, ժողովուրդ ջան, որ հասկանաք, մեր ուժը ինչքան ա եղել, հաղթած բանակը սպարապետ Վազգենի պատմության մեջ ինքը տենց ա մտնելու։ Ժողովուրդ ջան, 200 տարի հետո, որ մեր ծոռները կարդան գրքերը Վազգենի մասին, հա, իրանք էդ են կարդալու, որ հաղթողը Վազգենն ա եղել, փաստը դեմներն ա։ Վազգենի ժամանակ մենք գրավեցինք։ Մենակ Ղարաբաղը չէ, 7 ռայոն էլ հետ է։ Ու այդ ժամանակ ռուսները շատ էին բանանում, որ մենք հարձակվենք վրացիների վրա։ Այն Աբխազիայի պատերազմն էր։ Հա, հիմա ասես մի քիչ փակ ինֆորմացիա է, մի քիչ բացեմ ձեզ, սուտ եմ ասում, դատի տվեք, պրոբլեմ չունեք, եթե սուտ եմ ասում, բայց բոլորը գիտեն, որ դա ճիշտ է։ Ուրեմն այդ պատերազմի ժամանակ ռուսները դրդում էին Հայաստանին, որ մենք հարձակվենք Վրաստանի վրա։ Վազգենը ոչ մի բան չէր որոշում, ինքը ուղղակի պաշտպանության նախարար, ինքը պետք է ասեր, զորքը պատրաստ է, թե չէ։ Հա, Վազգենը Լևոն Տեր-Պետրոսյանին ասում է, որ զորքը պատրաստ է, հենց հիմա մենք պատրաստ ենք Վրաստան մտնելը։ Ադրբեջանի հետ կռված հաղթած, այդ մոմենտին մեր բանակը հենց ուժեղ էր, որ մենք հələ պատրաստ ենք մի հատ էլ Վրաստան մտնենք, մինչև Բաթումի հասնել էր խոսակցությունը գնում։ Լևոն թույլ չտվեց, շատ լավ արեց, վրացիները մեր եղբայր երկիրն են, փառք Աստծո, այդ բանը չեղավ, այդ ահավոր բանը չեղավ։ Բայց բանակը տենց պատրաստ էր, բանակի մասին է խոսքը, հիմա ոչ թե ասում են կարային գրավենք եւ այլն, պրոստը բանակը այն ուժը ուներ, որ նրան հաղթել են, կարայինք հələ մի հատ էլ նրան խփեինք։ Հասկանում եք։ Ո՞ւր է այդ Վազգենը։ Ախր մի հատ տենց Վազգեն հիմա ծնվեր էլի։ Այս բանակը ուշքի բերեր։ Ցավում եմ, շատ եմ ցավում, ժողովուրդ ջան, այս բեսպրեդել, այս ամեն ինչը որ գնում է, ոչ ոք ոչ ոքից չի վախենում, ոչ մի բան չկա։ Հա, այդ Վազգենները պիտի լինեին Հայաստանում, որ վախենային։ Վախենային, այդ յոգուրտը դեմքին թափեին, ասեին բանը, թափել եմ, այն, այ կակաչ, էլ եմ ասում, ձեռս ընկներ։ Գլխին էլ երկու հատ բամպին գոռաց միլիցիա, միլիցիա։ Լավ, անցանք։ Ժողովուրդ ջան, ռազմաարդյունաբերությունից կխոսենք, այսօր պրոստը բան էր, մի քիչ հրաթափ էֆիր էր, բան արեցի։ Հա, Արտակի հետ այս երկու օրը կմտնենք մենք էֆիր, ռազմաարդյունաբերությունից մի քիչ մանրամաս կխոսենք, մենք կպատմենք ինչը կարելի է պատմել հրթիռներից, ինչ է գալիս Հայաստան, ինչ է Հայաստանում արտադրվում, ինչ է արդեն արտադրվել։ Իմիջիայլոց երեկ չէ առաջ օրը բուկվալն իմացա, տղեկ հենց բան են արտադրել, ու պրիչոմ ոչ թե թղթի վրա է, արդեն գործում է։ Արա ձեր ցավը տանեմ, ձեր սաղի ցավը տանեմ։